Բարև ձեզ, օրերս կառավարությունում քննարկվեց Հայաստանի ժողովրդագրական իրավիճակի բարելավման 2015-17 թվականների ազգային ծրագրի նախագիծը։ Թեմայի շուրջ ես այսօր զրուցելու եմ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գործադիր ներկայացուցիչ Ռարիկ Հայրապետյանի հետ։ Ողջույն, պարոն Հայրապետյան։ Բարև ձեզ։ Նախքան հարցս տալը ուզում եմ շնորհավորել ՄԱԿ-ի հիմնադրման 70-ամյակի կապակցությամբ։ Շնորհակալություն, իսկապես այսօր կարևոր է ՄԱԿ-ի համար, ամբողջ աշխարհում 70 տարի առաջ հիմնադրվեց միավորված ազգերի կազմակերպությունը, որը որ 70 տարվա ընթացքում կարծում եմ բավականին շատ փոխեց այս մոլորակը ինչ որ առումով։ Եվ ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամը մասնագիտացված հաստատություններից Հայաստանում գործող ամենաակտիվներից մեկն է, դրա համար նույնպես շնորհավորում եմ ձեզ։ Հիմա կոնկրետ մեր թեմայի վերաբերյալ, կառավարությունում քննարկեցին ժողովրդագրական իրավիճակի բարելավման ծրագիրը, բայց ես հիշում եմ, որ 2009 թվականին էլ ռազմավարություն ընդունվեց ավելի երկարաժամկետ, մինչև 2035 թվականը, և այդ ռազմավարության ընդունումից հետո ճակատագրի հեգնանքով հենց 2009 թվականին մենք ունեցանք շատ լուրջ տնտեսական անկում և դրան հաջորդած արտագաղթ։ Ես հանել եմ թվերը, 2008-14 թվականների ընթացքում միջինը մենք տարեկան 36-37 հազար մարդ արտագաղթ ենք ունեցել։ Հարց այսպես ձևակերպեմ. Այս ռազմավարությունները, որոնք որ թղթի վրա գրվում են, ինչքանով են իսկապես տանում իրավիճակի բարելավմանը ժողովրդագրական։ Այո, իսկապես 2009 թվականին առաջի անգամ նաև մեր մասնակցությամբ մենք աջակցեցինք առաջի այդ ռազմավարության, քաղաքականության ռազմավարության ստեղծմանը Հայաստանի Հանրապետության համար ժողովրդագրական առումով։ Եվ ինչպես դուք նշեցիք, ցավոք սրտի հենց այն ժամանակահատվածն էր, երբ որ նախատեսված ֆինանսավորումը այդ ծրագրի համար շատ զգալիորեն պակասեց նշված պատճառներով, և անգամ մենք փորձեցինք մի քանի տարի անց ընդունելուց հետո փորձել հասկանալ, թե ինչ չափով է ֆինանսավորվել այդ ռազմավարությունը ըստ ծրագրի։ Ցավոք սրտի մենք արձանագրեցինք, որ ընդամենը 11-12% պահանջված չափից 11-12%-ի չափով է ֆինանսավորվել։ Եվ հասկանալի է, որ այս պայմաններում, քանի որ ժողովրդագրությունը նաև պահանջում է բավական լուրջ ներդրումներ, հնարավոր չի հասնել որոշակի հաջողության, եթե մենք լուրջ չենք վերաբերվում այս ծրագրին և լուրջ ներդրում չենք անում այս ծրագրի մեջ։ Դա էր պատճառը, որ վերջին մի քանի տարիների ընթացքում մենք փորձեցինք նորից վերսկսենք մեր աշխատանքը համապատասխան լիազոր մարմնի հետ, այս դեպքում սոցիալական ապահովության և աշխատանքի նախարարության հետ, և փորձեցինք ավելի թիրախավորված այս գործողությունների ծրագիրը մշակել համատեղ, որպեսզի մենք կարողանանք 3 տարվա մեջ, ծրագիրը 2015-17 թվականների համար է նախատեսվում, 3 տարվա մեջ վերցնենք կոնկրետ թիրախներ և փորձենք հասնել կոնկրետ այդ թիրախներին, որպեսզի ձեր ասված թղթի վրա մշակված ռազմավարությունը չմնա թղթի վրա։ Ուզում եմ ասել, որ բավականին դրական երևի թե ստացվեց այս համագործակցությունը, և այս նոր ծրագիրը, ինչի մասին որ դուք ասեցիք, իր մեջ բավարարվում է բավականին ժամանակակից և նորացված մոտեցումներ։ Ես իհարկե կարդացել եմ ամբողջությամբ, և բացի այդ մոտեցումները, որոնց նպատակն է բարելավել ժողովրդագրական իրավիճակը, մահացությունների թվականակի նվազեցում, մանկական ու մայրական մահացությունների կրճատում, ծնունդների խրախուսում, երիտասարդ ընտանիքների բնակարանային խնդիրների ապահովում և այլն, բայց կարծես մի տեսակ շեշտադրումը մեծ էր բնակարանային խնդրի վրա։ Վերջին հաշվով բնակարանային խնդիրը չէ, որ ժողովրդագրությանը սպառնում է, որովհետև շատ մարդիկ, որոնք որ հեռանում են երկրից, թողնում են իրենց բնակարանները կամ վաճառում են և գնում են։ Ձեր գնահատականը, որոնք պետք է լինեն մեր շեշտադրումները։ Նաև այս ծրագրում ես չտեսա որևէ խոսք այն մասին, որ
ժողովրդական իրավիճակի վատացմանը նպաստում է նաև օրենքի իշխանության բացակայությունը, ազատ տնտեսական մրցակցության բացակայությունը եւ այլն, եւ ընդհանրապես տնտեսության, ընդհանուր տնտեսության հետ կապը չտեսա, որովհետեւ եթե մենք նայում ենք, դուք ասում եք, որ թեր ֆինանսավորվեց 2009-ի ռազմավարությունը, բայց նաեւ 2009-ից հետո վատացող ժողովրդական իրավիճակը նաեւ հետևանքներ տնտեսական վատացող իրադրության. Ինչպես կմեկնաբանեք։ Թույլ տվեք մի քիչ ուղեմ, հա, իհարկե բնակարանային հարցի լուծումը միայնակ ժողովրդագրական խնդրի լուծման, այսպես ասած, որոշիչ դերակատար չի կարող լինել, բայց նա կարող լինել այդ հանգամանքներից մեկը, որի միջոցով ընտանիքները կարող են մտածել ավելի շուտ և ավելի շատ երեխաներ ունենալու վերաբերալ։ Մեր գնահատականներով, եթե մենք վերհիշենք մեր մի քանի տարի առաջ իրականացված հետազոտությունը, բնակարանային հարցը երրորդ տեղում էր գտնվում երիտասարդ ընտանիքների համար իրենց որոշում ընդունելու հաջորդ երեխան ունենալու համար։ Այսինքն դա բավականին բարձր տեղ զբաղեցնող հանգամանք է, որը որ լուրջ ազդեցություն կարող է ունենալ հաջորդ երեխան ունենալու հանգամանքի վրա։ Սա որպես այդպիսին, հա, բայց այո, ինչ որտեղ ես ձեզ հետ համաձայն եմ, որ բնակարանային ապահովմանը այս ծրագրում մեծ տեղ է տրված, և միգուցե դա պայմանավորված է նաև այն բանով, որ ինքը ամենամեծ ֆինանսական ներդրումն է պահանջելու, և այդ առումով կառավարությունը նաև այս ծրագրով նախատեսում է ստեղծել ժողովրդագրական հիմնադրամ, զարգացման հիմնադրամ, որի միջոցով ընդգրկելով ոչ միայն պետական ռեսուրսները, այլ նաև մասնավոր սեկտորի ռեսուրսները, այդ թվում նաև բանկային համակարգի ռեսուրսները, որպիսի կարողանան այդ այսպես շարժը ապահովել։ Բացի դա, եթե մենք խոսում ենք վերադառնալով ձեր հարցին կապին, հա, տնտեսության հետ, ինչ որտեղ միգուցե բնակարանաշինությունը կարող է օժանդակել նաև տնտեսական որոշակի ավելյալ աճի հնարավորության մուլտիպլիկատիվ էֆեկտ։ Այո, դա կարող է ունենալ նաև կողմնակի, հա, երկրորդական դրական էֆեկտ տնտեսության հետ կապի առումով։ Ինչ վերաբերում է օրենքի եւ իշխանության գերակայության, օրենքի իշխանության գերակայությանը, այո, կոնկրետ այս ծրագրում նման հարց բարձրացված չէ, բայց քանի որ սա ուղղակիորեն թիրախավորող ժողովրդագրությունը թիրախավորող ուրեմն ծրագիրը, ճիշտն ասած չգիտեմ ինչքանով սա այս ծրագրի դերն է ունենալ այդ հարցը իր մեջ։ Մենք ունենք ներդրում բազմաթիվ օրենքի իշխանությամբ երկրներ կան, որ ժողովրդագրական լուրջ խնդիրներ ունեն, բայց արդեն դա լրիվ ուրիշ պատմություն է։ Իհարկե, այնտեղ պատճառները այլ են, ինչպես դուք ասացիք, համաձայն եմ, բայց ամեն դեպքում կարծում եմ, քանի որ սա թիրախավորված գործողությունների ծրագիր է, այդ կողմից էլ դիտարկելը երևի թե նրան ավելի կնդլայներ եւ կդարձներ 2009-2035 թվականներին ընդունված քաղաքականության ռազմավարություն։ Ի դեպ ասեմ, որ 2009-2035 թվականների ծրագրի մեջ այդ կետը կա, որ օրենքի գերակայությունը պետք է ապահովվել երկրում, որպեսզի մարդիկ իրենց ապագան փորձեն տեսնել այս երկրում։ Դա մեծ ծրագրի մեջ կա։ Քանի որ սա փոքր թիրախավորված ծրագիրը, կարծում եմ, ճիշտ ասած, չեմ տեսնում այդ շատ մեծ անհրաժեշտությունը, որպեսզի այս կոմպոնենտը նաև ընդգրկված լիներ այստեղ։ Սա իմ անձնական կարծիքն է, իհարկե, ես կարող եմ նաև սխալվել, բայց սա ավելի շատ այսպես մասնագիտացված գործողությունների ծրագիր է, որը որ նպատակ ունի 3 տարում մարտավարական ծրագիր, որը նպատակ ունի 3 տարում որոշակի կոնկրետ նպատակային արդյունքներ ձեռք բերել։ Հա, հետաքրքիր է, որ եթե նախկինում արտագաղթի հիմնական տոկոսը ընկնում էր միգրացիային, բացասական սալտոին, ապա հիմա սկսել է կրճատվել նաև բնական աճը։ Ինչպես
պետք է անել, որ այդ բնական աճը կարողանալ գոնե բերել այդ զրոյական վիճակին հավասարակշռությանը հասցնել։ Տեսեք, մեր բնական աճը կազմավորվում է հետևյալ տվյալների հիման վրա, հա՞, դա ծնելիությունն է, դա արտագաղթն է, դա մահացությունն է։ Այսինքն, մինչև վերջին ժամանակներս, մինչև 2014 թվականը, մենք ունեինք բնական աճ, շատ ցածր բնական աճ իհարկե, բայց դեռ դրական բնական աճ ունեինք, ասենք 0.2-0.3%։ Բայց քանի որ շարունակաբար միգրացիան տեղի է ունենում, ձեր ասած միջինը մոտ 37-38 հազար բացասական ցուցանիշով տարեկան Հայաստանը կորցնում է իր բնակության թվականակը 1%-ից ավելին, հա, իրականում դա բավականին մեծ թվականակ է Հայաստանի համար եւ մտահոգիչ։ Եվ ծնունդների թիվը տարեգնալով նվազում է, չնայած 2014 թվականին մենք ունեցանք մոտ 1300 ծնունդով ավել ծնունդներ, քան ասենք նախորդ տարիներին էր, և դա առաջացրեց այսպես էյֆորիա մեր հասարակության մեջ, բայց դրա, եթե մենք դիտարկում ենք դրա պատճառները հիմնականում նախորդ 2 տարիներին ամուսնությունների թվի որոշակի աճն էր։ Իսկ քանի որ մեր հասարակությունում դեռ ընդունված է, որ ամուսնանալուց անմիջապես հետո պետք է ծնվեն երեխաներ, կարծում եմ, որ այդ անսպասելի աճը ոչ շատ մեջ, բայց ամեն դեպքում աճը պայմանավորված էր հենց այդ ցուցանիշով։ Հիմա եթե մենք նայենք 2015 թվականի առաջի 6 ամսվա տվյալների ծնունդների վերաբերյալ, ապա կտեսնենք, որ մենք նորից վերադառնում ենք 2013 թվականի ցուցանիշին, այսինքն նվազելու է, եւ կարծում եմ տարվավերջ ցավոք սրտի մենք չենք ունենա ավելյալ ծնունդների թիվ, քան ինչպես մենք ունեցանք 2014 թվականին։ Սա ասելով հանդերձ, վերադառնալով ձեր հարցին, մենք ունենք արտագաղթ, մենք ունենք ծնունդների նվազող թիվ, եւ մենք ունենք նաեւ ծերացող հասարակություն։ Մենք այսօր 63 պլյուս բնակչությունը Հայաստանում, այսինքն կենսաթոշակային բնակչությունը Հայաստանում կազմում է մոտավորապես 13%։ Քանի որ գնալով այդ թիվը աճում է եւ մենք մինչեւ 2025 թվականը արդեն կհասնենք մոտ 20%-ի, բնականաբար մեզ մոտ կաճեն նաեւ մահացությունները եւ աճում են մահացությունները։ Հիմա եթե մենք ունենք նվազող ծնունդների թիվ եւ ունենք կայուն, հա, մոտավորապես կայուն միգրացիա, 37-38 հազարի արտագաղթ միգրացիա, չէ, այսպես իմիգրացիա ասեմ, եւ ունենք ծերացող հասարակություն, որի դեպքում մահացությունների թիվն էլ է աճելու բնական պատճառներից ելնելով, այստեղից գալիս է հենց այդ հանգամանքը, որ մենք ունենում ենք, որ մենք արդեն չենք կարող ունենում ապահովել բնական աճ։ Ես մի քիչ երկար դա բացատրեցի, բայց 3 կոմպոնենտն էլ պետք է ռազմավարական այս ծրագրում, որ քննարկվեց կառավարությունում, նաև խոսվում է այն մասին, որ առաջին անգամ մայրանալու տարիքն է բարձրանում, բայց մի բանի մասին ծրագրում կարծես նշված չէ, դա սերով պայմանավորված աբորտներն են, որոնք մեծ հաշվով ժամանակի ընթացքում շատ լուրջ մարտահրավեր են ժողովրդական իրավիճակին։ Ինչու այդ խնդիրը չկա ծրագրում։ Մենք այդ խնդիրը ունենք, բազմիցս խոսել ենք նաև այս ստուդիայից, բազմիցս խոսել ենք այդ թեմայի վերաբերյալ։ Երկու պատճառ ես երևի թե նշեմ այս առումով։ Առաջինը այն, որ երևի թե տեղյակ եք, որ հունիս ամսին ընդունվեց ազգային գործողությունների ծրագիր սեռով պայմանավորված երեխայի սեռի ընտրության դեմ պայքարի ծրագիր։ Դա համակողմանի 3 տարվա ծրագիր է, որը որ նախատեսում է որոշակի ներդրումներ ինչպես պետ բյուջեից, այնպես նաև այլ աղբյուրներից, որը որ ուղղված է տվյալ ֆենոմենի դեմ պայքարի։ Եվ երկրորդը, քանի իրականում ծրագրում այդ հանգամանքը հաշվի է առնվել, իհարկե այնտեղ այսպես բացահայտ այդ մասին նշված չէ, բայց կանխատեսումները, որոնք որ դրվել են այս ծրագիրը մշակելու հիմքում, իրենք նախատեսել են նաև այս ֆենոմենի
տեղի ունենալը Հայաստանում, այսինքն այն բնակության թվերը, որոնք որ կանխատեսված են այս ծրագրում, իրենք իրենց մեջ պարունակում են նաև այդ չծնված աղջիկների և ապագայում չունեցած մայրերի պակասը։ Եվ դրանից է գալիս այն հանգամանքը, որ եթե մենք անգամ դիտարկում ենք լավատեսական կանխատեսումը, ապա 2050 թվականին մենք ընդամենը ունենում ենք 3.020.000 բնակչություն, իսկ ամենա հորետեսականով մենք ունենում ենք 2.200.000 բնակչություն։ Իրատեսականով ինչ կանակ ունենք։ Իրատեսականով ունենում ենք մոտ 2.600.000-ին մոտ բնակչություն։ Այսինքն կանխատեսումների մեջ ծրագրի հիմքը հանդիսացող կանխատեսումները իրենց մեջ պարունակում են նաև այդ հանգամանքը, որ մենք ունենք այդ ֆենոմենը և այդ ֆենոմենը իր ազդեցությունը ունի մեր կանխատեսումների և դրանից բխող այս ծրագրի վրա։ Իսկ առանձին նշված չի, որտեղ մենք ուղղակի կա առանձին ազգային գործողությունների ծրագիր, պետական գործողությունների ծրագիր, որով որ փորձում է պետությունը նաև տարբեր միջազգային կազմակերպությունների աջակցության, այդ թվում նաև մեր աջակցության փորձում է պայքարել այդ բացասական ֆենոմենի դեմ։ Եթե նայենք զուտ ժողովրդագրական դինամիկայի տեսանկյունից, միգուցե այդքան մեծ աղետ չէ, 3 միլիոնից իջնում է 26 միլիոն, վերջին հաշվով ժողովրդագրությունը ցիկլիկ ինչ-որ պրոցես է, բայց նայենք մեր հարևանների, մեր տարածաշրջանի, սա նաև ազգային անվտանգությանը սպառնացող խնդիր է, երբ որ Հայաստանի ժողովրդագրությունը այսպիսի պատկեր է ստանում, կան կանխատեսումներ և կա ներկայում իրավիճակը, ինչ կարելի է անել, որ իսկապես այս կանխատեսումները գնան ամենալավատեսական սցենարով։ Գիտեք, ես պետք է ուրախ, առաջինը նախև առաջ համաձայնվեմ ձեզ հետ, որ այո, տարածաշրջանային կտրվածքի առումով մենք բավականին ոչ շահեկան դիրքում ենք արդեն և ավելի քիչ շահեկան դիրքում կլինենք, որովհետև մեր հիմնական հարևաններից բուրըն աճ ունեն, Ադրբեջան, 4 հարևանից 3-ը աճ են ապրում և միայն Վրաստանն է, որը մեր ժողովրդագրական իրավիճակը մոտ է մեր իրավիճակին, անգամ որոշ առումներով մի քիչ ավելի վատար է այնտեղ իրավիճակը, քան թե Հայաստանը։ Համենայնդեպես ասելով սա, ես ուզում եմ ասել, որ այո, կան նաև կանխատեսումներ, երևի տեղյակ եք, որ վերջերս ՄԱԿ-ի տնտեսական հանձնաժողովը հրապարակեց իր նոր կանխատեսումները աշխարհի բնակության հետ կապված, այն թվում նաև երկրներով առանձին-առանձին վերցրած և տարածաշրջանային, և այո, մենք կունենանք աճող բնակություն մեր հարևան, հիմնական հարևան երկրներում։ Հիմա, ինչ մենք պետք է անենք, որպիսի մենք գոնե փորձենք պահպանել մեր այսօրվա տենդենցը, մեր այսօրվա մակարդակը ժողովրդագրական առումով։ Ես պետք է ուրախությամբ նշեմ, որ վերջի մեկ տարի ժամանակահատվածում ժողովրդագրությունը բավականին լուրջ ուշադրություն է գրավում բոլոր հաստատություններում, պետական, ոչ պետական, մեդիայում այդ թվում նաև, հա, նաև շնորհակալություն եմ ուզում հայտնել ձեզ, մենք մի քանի անգամ հնարավորություն ենք ունեցել զրուցել այդ հարցերում վերջի 1-2 տարվա ընթացքում այս ստուդիայից։ Եվ կարծում եմ, որ այդ ամբողջ փունջը մտահոգությունների տարբեր ինստիտուցիոնալ հաստատություններից եկող բերեց, հանգեցրեց այն գաղափարին, որ պետությունը ոնց որ թե սկսում է մտածել, որ սա իսկապես լուրջ խնդիր է, և այս 3 տարվա թիրախավորված ծրագիրը բխեց այդ մտահոգությունից, որ մենք կորցնում ենք և մենք ժամանակ չունենք էլ։ Ես չգիտեմ ինչքանով էֆեկտիվ կլինի այս ծրագիրը, բայց այս ծրագիրը առաջինն է, որ փորձում է իսկապես շատ կոնկրետ նպատակներ դնել և կոնկրետ թիրախավորված հասնել այդ նպատակներին։ Ուզում եմ նաև ասել, որ մենք այս ծրագրի մեջ մեր գործընկերների հետ մեկտեղ առաջի անգամ ներդրել ենք մի գաղափարախոսություն, որը ոչ թե ուղղակի օրեն թիրախավորում է ծնելիության
բարձրացում, եթե այսպես ավելի հասկանալի լեզվով ասեմ, հա, սովորաբար ծնելիության բարձրացման համար ինչ ենք մենք կարծում, կարծում ենք, որ եթե մենք ֆինանսական աջակցություն ապահովենք ընտանիքներին, ապա ծնելիությունը կավելանա։ Իրականում այդպես չի, եւ այսպես գումարով երեխա գնելը ծնողներից շատ քիչ դեպքերում է աշխատում։ Այս ծրագիրը առաջի անգամ թիրախավորում է մի հանգամանք, որը շատ կարևոր է այսօրվա մեր ժամանակակից կյանքում՝ աշխատանքային և ծնողական պարտականությունների համատեղում։ Սա շատ, այսինքն, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ կանայք, ովքեր պատրաստում են երեխա ունենան, փորձել ստեղծել իրավիճակ, որ նրանք չվախենան այդ երեխան ունենալուց, և քանի որ նրանք դուրս չեն մնա աշխատանքային շուկայից, նրանք դուրս չեն մնա իրենց անձնական զարգացման այդ գործընթացներից, որոնց համար նրանք սովորում են, կրթություն են ստանում, փորձում են հասնել ինչ-որ բաների, ապահովել, որ մինչև 30 տարեկան կանայք, ովքեր աշխատանքային շուկայում նվազ դիրքեր են գրավում, ավելացնել նրանց մրցունակությունը կրթական ծրագրերի միջոցով և փոխհատուցելով այդ կրթական ծրագրերի համար այդ ընտանիքներին, երիտասարդ ուսանող մայրերին կամ մայրանալ ցանկացող ուսանողուհիներին աջակցություն ցուցաբերել, նրանց կրթական, ուրեմն նրանց կրթական ֆինանսական խնդիրները սուբսիդավորելով այդ թվում նաև։ Ուզում եմ ասեմ, առաջի անգամ ծրագրի մեջ դրվում են հիմքեր, որոնք որ ոչ թե ուղղակիորեն փորձում են շահագրգռել ֆինանսական աջակցությամբ ընտանիքների երեխա ունենալու, այլ փորձում են ստեղծել մի միջավայր ընտանիքի շուրջ, որտեղ որ ընտանիքը բալանսավորված զարգացում կունենա, ամբողջ ընտանիքը, ծնողները, երեխաները, և դա չի խանգարի ոչ երեխաների զարգացմանը, ոչ ծնողների զարգացմանը։ Սա շատ կարևոր, կարծում եմ, փոփոխություն է առաջի անգամ նկատվող մեր մոտեցումների մեջ, որը, որ հույսով եմ, երևի թե կբերի որոշակի դրական արդյունքների։ Շնորհակալություն, հուսանք, որ իսկապես դրական արդյունքների կբերի, դրական նոտայով նաև ավարտենք մեր զրույցը։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի հայաստանյան գործադիր ներկայացուցիչ Գարիկ Հայրապետյանը։ Մնացեք Սիվիլնետի հետ։